Ձեզանից շատերը ընթերցելով Սուրբ Գիրքը չեն հասկանում, թե ինչ գանձեր կան թաքնված Աստծո խոսքի մեջ։ Եվ հիմնվելով Սուրբ Հերոնիմոսի և Սուրբ Գյուրեղ Ալեքսանդրացու և այլ հայրերի բացատրությունների վրա, ուզում ենք ձեզ ներկայացնել Եսայու մարգարեությունից մի հատված, որտեղ խոսվում է եկեղեցու մասին, առաքյալների մասին, Սուրբ Խաչի նշանի մասին, հաղորդության մասին։ Եկեք միասին ընթերցենք։ Եսայու մարգարեության 61-րդ գլխում կարդում ենք. «Պիտի ճանաչվի նրանց սերունդը ազգերի մեջ, և նրանց զավակները ժողովուրդների մեջ, ամենքն էլ, երբ տեսնեն, պիտի ճանաչեն նրանց և ասեն. Սրանք Աստծո նյալ զավակներ են, ու ցնծությամբ պիտի ուրախ լինեն տիրոջով»։ Այս խոսքերն իրականացան առաքյալների վրա, Սուրբ Հայրերի վրա, մեր սրբուհիների վրա, նահատակների վրա, վկաների վրա։ Նրանք բոլոր այնպես էին ապրում, այնպիսի կենցաղով էին ապրում, այնպիսի հավատարմություն ունեին Աստծո հանդեպ, նույնիսկ իրենց հագուստով էին վկայում, որ քրիստոնյա են, և բոլոր նրանց տեսնողները հասկանում էին, որ քրիստոնյա են։ Բոլոր նրանց տեսնողները, երբ ընդամենը մեկ կամ երկու րոպե նրանց հետ զրուցում էին, ասում էին, որ սրանք քրիստոնյաներ են։ Եվ ըստ Եսայու մարգարեության նրանց մասին ասում էին, «Սրանք Աստծո նյալ զավակներ են»։ Այդպես էին ասում եկեղեցու զավակների մասին։ Այդպես էր հայտնի եկեղեցին ամբողջ աշխարում։ Ցավոք սրտի, այսօր մենք այդպիսին չենք։ Այսօր մենք չենք կարող պարծենալ, որ մենք նման ենք մեր Սուրբ Հայրերին։ Այսօր մենք չենք կարող ասել, որ առաքինություններով փայլում ենք։ Բայց միևնույն է, Աստված մեզ էլ է սիրում։ Աստված մեզ ապաշխարության ճանապարհով թույլ է տալիս մտնել իր դռներով։ Ինչ դռներով? Եկեք շարունակենք։ «Չեմ լրի հանուն Սիոնի, և չեմ ների հանուն Երուսաղեմի, մինչև լույսի պես չծակի նրա արդարությունը, և փայլակի պես չբոցավառվի նրա փրկությունը»։ Ինչպես գիտենք, մեկնիչները, մեր Սուրբ Հայրերը, թե Երուսաղեմը, թե Սիոնը, մեկնում են որպես եկեղեցին, թե երկրային եկեղեցին, թե երկնայինը, այսինքն հաղթական և զինվորյալ եկեղեցին, որ ի վերջո միանալու են և լինելու են մեկ եկեղեցի, ինչպես որ հիմա էլ մեկ եկեղեցի է։ Դրանից քիչ հետո Տերը ասում է, «Քո որդիները պիտի ապրեն քեզ հետ, և ինչպես որ օրինակ Փեսան է ուրախանում հարսի համար, այնպես էլ Տերն է ուրախ լինելու քեզ համար»։ Իսկ մենք գիտենք, որ Սուրբ Պողոս Առաքյալը Քրիստոսին Փեսայի հետ է համեմատում, և ինքը Տերը իրեն Փեսայի հետ է համեմատում, իսկ եկեղեցին հարսի հետ։ Այսինքն, նրա որդիները, եկեղեցու որդիները պիտի տիրոջինը լինեն, և Տերը պիտի ուրախանա եկեղեցու որդիներով, իր զավակներով։ Տեսեք, ինչ է ասում հետո. «Քո պարիսպների վրա, ով Երուսաղեմ, ամբողջ օրն ու ողջ գիշերը պահապաններ պիտի կարգեմ, որ մինչև վերջ չդադարեն հիշել տիրոջը»։ Ձեր նմանը չի լինի, երբ նա վերստին ուղի և Երուսաղեմը պարծանք դարձնի երկրի վրա»։ Սա նույնպես եկեղեցու մասին է խոսվում. առաքյալները որպես պահապաններ, Սուրբ Վարդապետությամբ և իրենց Սուրբ ուսուցմամբ պահպանում էին մարդկանց հոգիները և ուսուցանում բոլոր ազգերին։ Նույնը անում էին մեր հայրապետները, մեր սրբերը, սրբուհիները, բոլորը վկայում էին, բոլորը քարոզում էին, և բոլորը պահապան էին մարդկանց հոգիների վրա, և այժմ էլ Տեր Հիսուս Քրիստոսի հոգևորականներն են այդպես անում։ Նվիրյալ հոգևորականները գիշեր ու զոր ուսուցանում են և պահպանում մարդկանց հոգիները։ Առավել հետաքրքրական է շարունակությունը։ Գրված է. «Տերը երդվեց իր փառքով և իր բասկի զորությամբ, որ քո ցորենն ու կերակուրը չի տա քո թշնամիների ձեռքը, և օտարների որդիները չեն խմի քո գինին, որի համար դու հոգնեցիր»։ Այլ ովքեր այդ ամբարեցին, նրանք պիտի ուտեն և օրհնեն տիրոջը, և ովքեր այդ հավաքեցին, նրանք պիտի խմեն իմ սուրբ սրահներում»։ Սիրելիներ, սուրբ սրահները ինչ է նշանակում։ Միթե սրանք մեր եկեղեցիները չեն։ Սուրբ Հերոնիմոսը ասում է, որ ցորենը դա նույն այն հացն է, որի մասին Տերը խոսում է ասելով, թե «Ես եմ երկնքից իջած հացը»։
Եվ ես սրա կարող ենք ասել, որ ցորենը դա մեր տիրոջ մարմինն է, իսկ գինին արյունը։ Եվ Տերը ասում է, որ օտարները դրանից չեն ուտելու և չեն խմելու։ Օտարներն ովքեր են, չմկրտվածները։ Ինչպես որ զատկական զոհի մասին խոսելիս հին ուխտի կտակարանում նորից, Տերը նորից շեշտում է, որ զատկական գարան միսը օտարները չպիտի ուտեն։ Դա էլ խորհրդանշում է, որ Սուրբ հաղորդությանը չմկրտվածները իրավունք չունեն մոտենալու։ Ոչ ոք չի կարող մոտենալ Սուրբ հաղորդությանը, եթե օտար է եկեղեցուն, եթե որդեգրված չէ Սուրբ ավազանով։ Դրա համար ասվում է, որ օտարների որդիները չեն խմի քո գինին, որի համար դու հոգնեցիր։ Այլ ովքեր ամբարեցին, նրանք պիտի ուտեն և օրհնեն տիրոջը, և ովքեր այդ հավաքեցին, նրանք պիտի խմեն իմ սուրբ սրահներում, այսինքն եկեղեցիներում։ Ներս մտեք իմ դռներով, պատրաստեք ճանապարհները, շտկեք շավիղները, ճամփա բացեք իմ ժողովրդի համար, ճանապարհը մաքրեք քարերից և դրոշակ բարձրացրեք որպես նշան ազգերի մեջ։ Սիրելիներ, ասվում է, թե ներս մտեք իմ դռներով, Սիոնի դռներով, եկեղեցու դռներով, ինչպես որ առաքյալները մտնելով պատրաստեցին ճանապարհները, շտկեցին շավիղները, իսկ նրանցից առաջ Սուրբ Հովանես Մկրտիչը, որի մասին ասվում է, թե տիրոջ ճանապարհն էր պատրաստում, ասում է, թե մաքրեք քարերից և դրոշակ բարձրացրեք որպես նշան ազգերի մեջ։ Սուրբ Գյուրեղ Երուսաղեմացին և Սուրբ Հերոնիմոսը իրենց մեկնությունների մեջ ասում են, որ սա վերաբերվում է նաև չարչարանքների գործիքին, որը դարձավ հաղթանակի նշան, կյանքի նշան, հաղթանակի դրոշակ, Սուրբ Խաչի նշանը, որը ամեն տեղ ունենալով, թե եկեղեցիներում, թե տներում, թե մեր պարանոցից կախված, վկայում ենք տիրոջ մասին, և բոլորն իմանում են, որ սա է տիրոջ հաղթանակի նշանը, Սուրբ Խաչի նշանը։ Եվ շարունակելով Եսային գրում է, ահա թե ինչ ազդարարեց Տերը մինչև երկրի ծագերը։ Ասացեք Սիոնի դստերը, ահավասիկ գալիս է քո փրկիչը և իր վարձն իր հետ է, գործը իր աչքի առաջ։ Տիրոջ ձեռքով փրկված Սուրբ ժողովուրդ է կոչելու նրան, իսկ դու կոչվելու ես փնտրված քաղաք և ոչ թե լքված։ Սա էլ նորից խոսվում է եկեղեցու մասին։ Տիրոջ ձեռքով փրկված Սուրբ ժողովուրդը հենց եկեղեցին է, սրբերի ժողովը։ Եվ մինչ հրեաների ժամանակ եկեղեցին լքված էր, եկեղեցին նման էր ամբարոյական մի կնոջ, Տերը եկավ և նորոգեց եկեղեցին, սրբացրեց այն, ինչպես որ Սուրբ Պողոս Առաքյանն է ասում իր նամակներում։ Եվ քանի որ տիրոջով եկեղեցին կույս հարս դարձավ, եկեղեցին դարձավ սուրբ և անարատ, դրա համար այլևս լքված չի կոչվելու և տիրոջով փրկություն է ունենալու։ Իհարկե կարող ենք հասկանալ նաև գալիքի մասին, քանզի հայտնության գրքում գրված է, և տեսա Սուրբ Քաղաքը, նոր Երուսաղեմը, որ իջնում էր Աստծո մոտից և երկնքից, ինչպես իր փեսայի համար զարդարված ու պատրաստված հարսը։ Իսկ հայտնության գրքի 10-րդ գլխում կարդում ենք, ուրախանանք, ցնցանք ու փառք տանք նրան, քանի որ հասավ գարան հարսանիքի ժամը, և կինը նրա հարսը պատրաստվեց։ Իսկ ինչ ենք կարդում Մատթեոսի ավետարանում, գրված է, կեսգիշերին մի ձայն լսվեց, ահա փեսան գալիս է, վեր կացեք նրան ընդառաջ։ Իսկ Սուրբ Հովանես Մկրտիչը ասում է, ով հարս ունի, նա է փեսան, իսկ փեսայի բարեկամը, որ կանգնած լսում է նրան, մեծապես ուրախանում է փեսայի ձայնի համար, արդ այս ուրախությունը, որ իմն է, կատարյալ է։ Սուրբ Հովանես Մկրտիչը պատրաստեց տիրոջ ճանապարհները, քարոզեց նրա գալուստը, ապաշխարության քարոզ արեց և մարդկանց պատրաստեց փրկչի գալստյանը։ Եվ ահա նա ասում է, որ իր ուրախությունը կատարյալ է, քանզի փեսան գալիս է հարսի մոտ, և հարսն այլևս լքված չի լինելու։ Տեսեք, թե ինչ է գրված Եսայո Մարգարեության 54-րդ գլխում։
Միարժամանակ լքեցի քեզ, բայց մեծ գթության պիտի ողորմեմ քեզ։ Փոքր ինչ բարկանալու պատճառով երեսս շրջեցի քեզնից, բայց մեծ ողորմությամբ հավիտենապես պիտի ողորմեմ քեզ։ Եվ մի փոքր անց Տերը խոսելով եկեղեցու մասին ասում է. Ով դու որ տարապյալ ես եւ խախտված, ես հաշտվել եմ քեզ հետ մինչեւ որ մխիթարվես։ Ահա ես քո քարերը սուտակից եւ քո հիմքերը շափյուղայից եմ պատրաստել։ Քո աշտարակները հասպիսից պիտի կանգնեցնեմ, դռները բյուրեղից եւ քո շուրջը պարիս պիտի քաշեմ թանկագին եւ ընտիր քարերից։ Աստուծ խրատված որդիներ պիտի ունենաս, քո մանուկները մեծ խաղաղության մեջ պիտի լինեն, արդարության պիտի շենանաս, հերու կանգնիր անիրավից, որ ահ չունենաս եւ դողը քեզ չբռնի։ Մի փոքր կանգ առնենք, տեսեք թե ինչ է ասում Տերը. Հերու կանգնիր անիրավից, որ ահ չունենաս եւ դողը քեզ չբռնի։ Սրանով մեզ Տերը սովորեցնում է, որպեսզի հեռու մնանք բոլոր հերետիկոսություններից, հեթանոսությունից եւ աղանդավորությունից, որպեսզի ոչ մի ընդհանուր բան չունենանք աղանդավորների ուսմունքների հետ, այլ միայն ու միայն Պարիսպի ներսում գտնվենք, այն Պարիսպի, որը Տերը կառուցեց։ Սովորենք միայն Սուրբ Հոգու վարդապետությունը, սովորենք մեր հայրերի ժառանգությունը, սովորենք այն ամենը, ինչն Աստծո կամքով հաստատվեց, եւ ոչ թե հերետիկոսական եւ աղանդավորական ուսմունքները։ Եվ շարունակելով ասվում է. «Ահա ինձ համար դեպի քեզ եկվորներ պիտի գան, քեզ մոտ պիտի պանդխտեն եւ քեզ ապաստանեն։ Ահա վասիկ ես քեզ հաստատեցի, բայց ոչ որպես մի դարբին, որ փուքսով կայծերը արծարծում եւ գործիքները շինում իր համար, ես քեզ հաստատեցի ոչ կորստի ու ոչնչացման համար։ Ոչ մի վնասակար գործիք քո դեմ հաջողություն չպիտի ունենա, եւ դու քո դեմ դատաստանի ելնող ամեն մի լեզու պարտության ես մատնելու, նրա հետ նաեւ քո բոլոր անբաստանողներին, որովհետեւ Տիրոջ ծառաների համար ժառանգություն կա, եւ դուք արդար պիտի լինեք իմ առջև, ասում է Տերը։ Ահա մենք տեսնում ենք, որ Տիրոջ եկեղեցին, մեր եկեղեցին 2000 տարի է կանգուն է։ Ոչ մի չար մարդ, ոչ մի հալածող, ոչ մի հերետիկոս, ոչ մի աղանդավոր, ոչ մի հեթանոս չկարողացավ պատերազմել և հաղթել Տիրոջ եկեղեցին, քանզի Տերն ինքն է ասում. «Երանի քեզ, Սիմոն, Հովնանի որդի, որովհետև ոչ թե մարդիկ հայտնեցին քեզ այդ, այլ իմ Հայրը, որ երկնքում է. Ես էլ քեզ ասում եմ, որ դու ժայռ ես, և այդ ժայռի վրա եմ շինելու իմ եկեղեցին, և դժողքի ուժերը նրան չեն կարողանա հաղթել. Քեզ եմ տալու երկնքի արքայության բանալիները, ինչ որ կապես երկրի վրա, կապված կլինի երկնքում, և ինչ որ արձակես երկրի վրա, արձակված կլինի երկնքում»։ Եվ այսպես Առաքելահիմն եկեղեցին կանգուն է մինչ այսօր, և կանգուն կմնա միշտ։ Եվ բոլոր նրանք, ովքեր դեմ են ելել Տիրոջ Սուրբ եկեղեցուն, ի նկատի ունեմ աղանդավորներին, հեթանոսներին, նրանց, ովքեր կրոնախառնությամբ են զբաղվում, այսինքն փորձում են յոգան և էզոթերիկ ուսմունքները խառնել քրիստոնեության հետ, բոլոր սրանք գնալու են դեպի կործանում, և եկեղեցին անպարտ է մնալու, և Տիրոջ Սուրբ սրահներում Տիրոջ ժողովուրդը պիտի ճաշակի Տիրոջ ամենասուրբ մարմինն ու արյունը, որպեսզի դառնա Տիրոջ արքայության հավիտենական ժառանգորդը։ Բայց սրա համար անհրաժեշտ է, որպեսզի մենք ամեն օր աշխատենք մեզ վրա, ապաշխարությամբ քայլենք դեպի եկեղեցու դռները, հնազանդվենք մեր մայր եկեղեցուն, սովորենք նրա ուսուցանածը, լսենք նրա խոսքը և կատարյալ հնազանդությամբ հնազանդվենք նրան, քանզի Տերն է այդպես պատվիրել, քանզի եկեղեցուն հնազանդվողը հնազանդվում է հենց Աստծուն։ Իսկ սա ասում եմ նրա համար, որովհետև Սուրբ Հոգու վարդապետությունն է դրված եկեղեցում, Սուրբ Հոգու դավանությունն է դրված եկեղեցում։ Իսկ նրանք, ովքեր չեն ուզում այս ամենը անել, ովքեր չեն ուզում ցանկապատի ներսում մնալ, սրանց մասին Սողոմոն իմաստունն ասում է.
Փոս փորողն ինքը փոսի մեջ կընկնի, իսկ ցանկապատ քանդողին կխայթի օցը։ Եվ ովքեր սուրբ հոգու ցանկապատից դուրս են գալիս, ովքեր չեն լսում եկեղեցու պահապաններին, ի նկատի ունեմ սուրբ առաքյալներին, սուրբ հայրերին, վարդապետներին եւ հոգեվորականներին, նրանք դուրս են գալիս ցանկապատից, փորձում են քանդել եւ նրանց խայթում է օցը, այսինքն սատանան։ Եվ դրա պատճառով մարդիկ գնում են աղանդների, հերետիկոսների եւ հեթանոսների հետևից։ Իսկ մենք հավատարիմ մնանք միակ ընդհանրական եւ առաքելական սուրբ եկեղեցուն եւ բոլոր սրբերի բարեխոսությամբ մենք էլ հավիտենական օթևաններում փառավորենք հորը որդուն եւ սուրբ հոգուն այժմ եւ միշտ եւ հավիտյանս հավիտենից ամեն փառք ամենասուրբ երորդությանը։